Օրենսդրական փոփոխությունը, որը վարտադրական կանեփի հետ կապված ծրագիրը հնարավոր էր դառնում, ընդունվել է 2 տարի առաջ։ Օրենքույթի մեջ մտնելուց հետո իհայտ են եկել գործնական աշխատանքների ընթացքում որոշակի բացթողումներ եւ խնդիրներ, որի շուրջ քննարկումներ են կազմակերպվել տարբեր գերատեսչությունների հետ։ Գործող օրենքով քվոտաների խախտումը լիցենզիայի դադարեցման հիմք է։ Նախագծով լիցենզավորված անձին հնարավորություն է տրվում վերանայել քվոտաները։ Մենք հնարավորություն ենք տալիս նաեւ կազմակերպությանը մեկ 3 ամիս առաջ, մեկ երամիսյակ առաջ նաև տեղեկացնել քվոտայի փոփոխության հետ կապված դիմել եւ այդ փոփոխությունը ստանալ։ Այսինքն եթե կարա փոխել այդ դեպքում դրամաբանությունը ո՞րն է, որ քվոտավորման պահանջը ընդհանրապես դուք պահում եք։ Չնայած դուք հիմնավորման մեջ արտադրական կանեփը մեծատառով եք գրում, բայց այնուամենայնիվ արտադրական կանեփի մասին ենք խոսում։ Խոսքը վերաբերում է արտադրական կանեփին, ու այստեղ ավելի շատ անելիք ու ասելիք պիտի ունենան էկոնոմիկայի նախարարությունը, ֆինանսների նախարարությունը, ԲԵԿ-ը, ոստիկանությունը, որպեսզի վերահսկի։ Հենց մենակ եմ փաստ, որ առողջապահության նախարարությունն է նախագիծը ներկայացնում, մարդկանց մոտ տպավորությունն է ստեղծում, որ սա տնտեսությանը չի վերաբերվում։ Մեկ այլ հարց զեկուցելու համար խորհրդարան եկած էկոնոմիկայի նախարարն էլ նկատեց, որ կարևոր է ընդունվելիք որևէ օրենքի տնտեսության վրա ազդեցությունը։ Պետք է դիտարկել, թե ինչ է արվել կամ ինչ արդյունքի ենք հասել, օրինակ վերջի 2 տարում, հա, արդյունքը գոհացուցիչ չի, ինչը նշանակում է, որ պետք է մեխանիզմը այս օրենքի աշխատանքի փոփոխվի։ Մենք դեմ չենք լինի, եթե այս ծրագրի կամ արտադրական կանեփի ոլորտի զարգացման պատասխանատվությունը դրվի էկոնոմիկայի նախարարության վրա։ Հարց ու պատասխան ելույթներ եղան, ի վերջո հարցի քննարկումը հետաձգվեց մինչև 2 ամսով։ Իսկ ընդերքի մասին օրենսգրքում լրացումներ կատարելու մասին նախագիծը փաթեթով հանձնաժողովի դրական եզրակացության արժանացավ։ Ներկայացված նախագծերը մշակվել են հաշվի առնելով մասնավորապես Արաքս գետի հունի փոփոխության արկա վտանգները, որոնք սահմանային փոփոխությունների հիմնավոր ռիսկեր են առաջացնում։ Արաքս գետի հունից ավազի արդյունահանման հետևանքով խնդիրներ են առաջանում, այդ թվում սահմանային փոփոխությունների հիմնավոր ռիսկեր, եւ հիմա հրատապ կարգավորման անհրաժեշտություն կա։ Սամանային շերտում սամանային գետի գետավողողատներից ավազ արդյունահանելու նպատակով ընդերկօգտագործման իրավունք ունեցող անձանց կողմից տվյալ գետի հունից ավազի արդյունահանման դեպքում ընդերկօգտագործման իրավունքը լիազոր մարմնի որոշմամբ կասեցվում է, մինչև վարչական իրավախախտման վերաբերյալ գործով կայացված որոշումն ուժի մեջ մտնել է։ Ինչ եք կարծում, եթե Արաքսի հունից որ չհանենք, չարդյունահանվի ավազը, բայց ավազը վերջի ուր է գնալու, ինչ անելու, չոր գետ անընդհատ բերում է, չի բերի արդյոք ինքը այնպիսի իրավիճակների, որ շեղվի հունը, թե պետությունը նախատեսում է իր ուժերով մաքրել հունը այս կամ այն դեպքում, խնդրեմ պատասխանեք, հետո հաջորդ հարց։ Գետավողատային տիպի հանքավայրերը, դրանք ունեն հատուկ կառուցվածք, գետին հարակից տարածքում կառուցվում է այնպիսի մի համակարգ, երբ որ գետից գետով եկող ջուրը անցնում է այդ գետավողատային հատվածով եւ ավազը նստում է, ջուրը վերադառնում է գետի հուն եւ այդ նստած ավազը արդյունահանվում է։ Բայց այն ժամանակ որ զափակվում է, որ գետը իր հունով է գնում, այդ ավազի մասին է խոսքը։ Այդ նշանը նշանակ։ Դա բնություն է, այնպես որ եթե ինչ-որ քանակ անցնում է պարոն Ավազարյան, դա իմ առաջարկությունը մնա, իմ խոսքի համաձայնը, որ մտածեք տարբերակներ, որ թույլ տաք, որ նաև գեզից էլ արդյունահանեն։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։